Փուլիսի 1-ից միկրոբիզնեսը 1 աշխատողի համար 5000 դրամի փոխարեն պետք է վճարի 20% եկամտահարկ։ Մինչև հիմա անկախ աշխատավարձի չափից վճարում էր 5000 դրամ։ Միկրոձեռնարկատերերից շատերը փոփոխությունը անտրամաբանական են համարում, նշելով, որ ընդամենը մի քանի աշխատող ու մինչև 24 միլիոն շրջանառություն ունեցողը վճարում են նույն հարկը, ինչ մի քանի 100 աշխատող ու միլիարդների շրջանառություն ունեցող խոշոր բիզնեսը։ Ֆինանսների նախարարի տեղակալը համաձայն չէ, ասում է փոփոխության հիմքում արդարության սկզբունքի վերականգնումն է։ Երբ խոսում ենք արդարությունից ու հավասարությունից, պետք է անկեղծ լինենք և ոչ թե միակողմանի մեկնաբանենք կատարվող օրենսդրական փոփոխությունները, այլ ըստ էության և բոլոր կողմերից դիտարկելով։ Արման Պողոսյանը պարզաբանում է թյուր կարծիք, թե թյուր կարծիք կա, թե եկամտահարկը վճարում է գործատուն։ Եկամտային հարկ վճարողները աշխատավարձ ստացողներն են, վարձու աշխատողները։ Պարզապես հարկի հաշվարկման և վճարման մեխանիզմն է այնպիսին, որ ենթադրում է, որ գործատուներն են այդ հարկը հաշվարկելու, պահելու և վարձու աշխատողների փոխարեն վճարելու պետական բյուջե որպես հարկային գործակալներ։ Ֆինանսների փոխնախարարի խոսքով այս փոփոխությամբ այլևս գործատուները չեն կարող իրենց վարձու աշխատողին գրանցել որպես ծառայություն մատուցող, քանի որ այդ կերպ աշխատավարձը չի նվազեցվում։ Ակնկալիքը հենց դա է, որ աստիճանաբար այդ անձինք տեղափոխվեն իրապես իրենց համար նախատեսված հարկային միջավայր, առնվազն դառնան շրջանառության հարկ վճարողներ, եթե ոչ հարկման ընդհանուր համակարգում գործող տնտեսավարողներ։ Այդ միտումը նկատվում է դեռևս թույլ, բայց ժամանակի ընթացքում կարծում ենք, որ ավելի կընդգծվի և որոշակի ժամանակ անց մենք կարողանանք ուրախությամբ արձանագրել, որ այդ մարդիկ, որոնք իրականում միկրոձեռնարկատերեր չեն և ի սկզբանե չպետք է լինեին միկրոձեռնարկատերեր, այլևս գտնվում են հարկման այլ համակարգերում։ Գործադիրը մտածում է գործնեության որոշ տեսակներ միկրոձեռնարկատիրության ոլորտից դուրս բերելու մասին, դրանք բարձր շահութաբերություն ունեցող ոլորտներն են։ Այս պահին ձեռնպահ կմնամ կոնկրետ գործնեության տեսակներ նշելուց, որովհետև դեռևս քննարկումների մեջ ենք։ 2022-ի տվյալով Հայաստանում կա 53,000 միկրոձեռնարկություն, որոնք տարին սկսել և ավարտել են այդ կարգավիճակում։ Մոտ 3,000 հարկ վճարող 2022-ը սկսել է որպես միկրոձեռնարկատեր, սակայն տարվա ընթացքում փոխել է հարկման համակարգը։ 2023-ի պատկերը գրեթե նույնն է։ 53,000 միկրոձեռնարկատերերի 36%-ը զբաղվում է առևտրով, 21%-ը սպասարկման ոլորտում է, 16%-ը մշակող արդյունաբերության։